Վանձորիտի գրան մեծ փողոտայություն մեկահասցեում բացվեց SKS շինանյութի մասնագիտացված խանութ սրահը, որն իր հաճախորդներին է ներկայանում թարմացված և լայն տեսականիով և իհարկե մատչելի գներով։ Մինչ կարմիր ժապավենի կտրումը Տեր Վահան Քահանա Ազարյանը օրհնեց շինությունը, որից հետո կարմիր ժապավենը կտրելու պատիվը շնորհված էր հայր և որդիներ Ծատուրյաններին, իսկ հյուրերը կարողացան այցելել և տեղում ծանոթանալ խանուցրահի բոլոր հնարավորություններին և տեսականուն։ Պահպանիչ և հույս հավատացելով Քրիստոս Աստված մի, բայր պահպանիր և օրհնիր շենքդ և հաստատությունը և խանութը։ Խանութը երկար տարիներ գործել է հանրախանութի առաջին հարկում և անհրաժեշտություն կար տեսական ու ճիշտ ցուցադրության և ներկայացման, ինչը և պատճառ հանդիսացավ խանութի բացմանը։ Շատ չակրկրված են, որ Հայաստանի ամեն մի քաղաքացի պետք է իր վրա պարտավորություն վերցնի, ստեղծի աշխատատեղ։ Ուրեմն ես պարզ ասեմ, աշխարհում մի մասկից լավ ազգ չկա։ Եվ ցանկանում եմ, որ հայ օջախները ոչ միայն վանաձորցին, այլ ընդհանրապես հայ օջախները ցանկանում եմ, որ հաջողություններ ծերբերունի շատ։ SKS խանութրահում ներկայացված են սալիկների մեծ տեսականի, ներսի և դրսի դռներ, լոգասենյակի համար նախատեսված տարաբնույթ աքսեսուարներ, ինչպես նաև շինանյութի համար անհրաժեշտ բոլոր պարագաներ։ Բարգավաճում, զարգացում, մասնաճյուղային ցանցին լայնում և նորանոր աշխատատեղերի ապահովում Վանաձորի համար, ինչ որ առաջնահերթ է այսօրվա մեր իրականության մեջ։ Հաջողություն, բարգավաճում, ամենայն լավը կմաղթեմ, ամենը շտե դուրական որմանը։ Շատ հաճելի է, որ քաղաքը մեր նոր ինչ-որ բան ավացվեմ ու ամենակարևորը, որ նոր բացվածը ծառայի մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին կարողանան օգտվել ու ամենակարևորը տեսականի կա, տեսականի բերվում է, իսկ եթե շինարարություն կա, այսինքն շինանյութն էլ չի բացակամ, ասին կյանքը կա, կյանքը երրում է, նորանոր հաջողություններ բոլորին։ Նոր հաջողություններ, ավելի լավ խանութներ մեծ և շատ հաճելի է իրանց սպասարկումը, միշտ իրանց ցենք օգտվում։ SKS շինանյութի մասնագիտացված խանութրահում բարբերաբար գործում է զերճային ճկուն համակարգ, ինչպես նաև տարաբնույթ ակցիաներ։ Պաշտամատնյան Արեն Ավակյան, Մոլորակ։